դուք որպես պաշտպանության նախկին նախարար, հա, երեկվա այդ շենքի նորաձևությունների համար ծառայում է կացարան, ի՞նչ բնութագրում կտա, արդյոք այն համապատասխանում է չափանիշներին թե ոչ։ Երեկ ես հարցազրույցների ժամանակ խոսել եմ դրա մասին, իհարկե դեպքը շատ զարհուրելի դեպք է, ցավալի դեպք է, եւ ես իմ ցավակցությունն եմ հայտնում այդ զոհերի հարազատներին, մտերիմներին, բանակի անձնակազմին, մեր ժողովրդին, որովհետև բանակում իմ ժողության մեջ չի տպավորվել նման դեպք երբևիցե տեղի չի ունեցել։ Ինչ վերաբերում է այդ ժամանակավոր կացարանին, ինչպես իրենք են ասում, լսեք, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առօրյա գործունեությունը, զորքերի ծառայությունը կազմակերպում են համազորային կանոնադրությունների համաձայն, և այդ համազորային կանոնադրությունների մեջ գրված են բոլոր այն պայմանները, որ զինվորը կարող է հայտնվել առօրյա կյանքում, տարբեր խնդիրներ կատարելիս, մարտական խնդիրներ և նաև նույնիսկ պատերազմական իրավիճակում կամ ասենք զորավարժությունների ժամանակ։ Լինի ժամանակակից պայմանների համաձայն վերանորոգված զորանոց, լինի ժամանակավոր կացարան, լինի վրանային պայմաններ, դիրքերում կամ նույնիսկ բաց դաշտում, պատերազմական ժամանակահատվածում կարող է զինվորը հայտնվել։ Բոլոր այդ պայմանների իրականության մեջ զինվորական ծառայության նկատմամբ պահանջները նույնն են, այսինքն զինվորական ծառայության և զորքերի ծառայության կազմակերպումը, զինծառայողների սննդի և այլ ապահովման միջոցառումների կազմակերպումը, նրանց տաքացման միջոցառումները և ամենակարևորը, յուրաքանչյուր այնպիսի դեպքի շրջանակներում, որտեղ որ հնարավոր է լինեն նման երևույթներ, արտակարգ պատահարներ, անվտանգության կանոնների սահմանումը, որը որ իրականացվում է տարբեր հրահանգների, այսինքն ինստրուկցիաների միջոցով, այսինքն կարող է այդ ժամանակավոր զորանոցը վերանորոգված չլինել, պատերը սվաղած չլինեն, բայց այնտեղ մաքրություն, պայմաններ, հակահրդեհային պատրաստություն, վրանի հետ վառարանի հետ վերաբերվելու, ասենք, հրահանգ և այլն, նույն պահանջները պետք է ունենան և ղեկավար կազմը պետք է այդ ամենը ապահովի։ Պարոն Ղանյան, ոնց հասկացանք, ինչպես նաև դեպքի վայրում էին պատմում, մի սենյակում զինվորներն են քնել, մի կողքի սենյակում զենքերն են դրվել, սա արդյոք խախտում չի։ Եթե հրաձգային զենքեր են, խախտում չի, որովհետև հրաձգային զենքերը, զենքի պահասենյակները միշտ գտնում են զորանոցներում, եթե պայթուցիկ նյութեր են եղել, դա արդեն իհարկե խախտում է, ցանկացած դեպքում վառարանի, տաքացման, ջերուցման հետ կապված երբ որ խնդիրներ կա, ապա հակահրդեհային պահանջների նկատմամբ շատ խիստ վերաբերմունք պետք է լինի, անընդունելի է, երբ որ մեկ հոգու կամ մի քանի հոգու, ես կարծում եմ, որ այդ զորանոցում գտնվող զինծառայողները այդ վիճակում հենց այնպես չեն հայտնվել, այսինքն երկար ժամանակ է, ինչպես նշեց կառավարության ղեկավարը, 2020 թվականի պատերազմից հետո են իրենք գտնվում այդ ժամանակավոր կացարանում, և այս ժամանակահատվածը երկու տարին բավարար է եղել, ոչ միայն այդ կացարանը կարգի բերելու, այդ բավարար է եղել նաև զրոյից կացարաններ կառուցելու։ Հիմա ասում են, որ ասենք Իտալիայից համապատասխան ասենք մոդուլներ են բերում եւ այլն եւ այլն, Հայաստանի Հանրապետությունը ունի ամբողջությամբ այն ներուժը, որտեղում կառուցի համապատասխան պայմաններ իր զինծառայողների համար։ Նախկինում ես էլ եմ եղել պաշտպանության նախարար, ղեկավար և բազմաթիվ այդպիսի շենք շինություններ եմ կառուցել, իհարկե շինարարներն են կառուցել, բայց խիստ վերահսկողության ներքո։ Այստեղ նաև մեկ բան կուզեի ընդգծեմ, նախ ես շատ ցավով եմ ընդունում բոլոր այն թերությունները, որ բանակում են տեղի ունենում, ես չեմ ուրախանում դրանով, որովհետև երեկվա իմ տված հարցազրույցներից հետո այդ ֆեյքային
հրոսակախմբերը սկսել են հարձակվել եւ մեր վրա եւ մնացածի վրա, որևիցե մեկը չի վախ, չի ուրախանում նրանով, որ 15 հոգի հրդեհից պատճառով, հրդեհի պատճառով զոհ են դարել, բայց այն որ վերջի տարիներին բավականին լուրջ հարված է հասցվել բանակի կարգապահությանը, միանշանակ է, բանակի կարգապահության մեջ զինծառայողների, ենթականների նկատմամբ պահանջկոտության զուգակցումը նրանց անձնական արժանապատվության հարգանքի և հոգատարության հետ սկզբունքը փոխարինվել է լոյալ պայմանների ստեղծմամբ, քաղաքականությունը բանակի վերածվել է կենցաղային մակարդակի PR-ի, կլուբնիկային, մայկատրուսիկային, կներեք, որ անդացա կրկնում են, կարգապահությունը սկսած արտաքին տեսքից և վերջացրած հեռախոսների բաժանումով զինվորների բավականին իջել է։ Եվ երբ որ կարգապահությունը կարգապահության մակարդակի իջնում է, դրա արդյունքում լինում են նաև արտակարգ պատահարումներ։ Ձեզ պաշտպանության նախարարը, վարչապետը չգիտեին, որ Ազատ գյուղում, ինչու ոչ նաև այլ սահմանամերձ գյուղերում այդպիսի պայմաններում են զինվորները ապրում և ինչու ես երկու տարվա ընթացքում չեն լուծել այդ խնդիրը։ Այդ հարցերը պետք է տալ իրենց, և ես չգիտեմ, գիտեին թե չգիտեին, բայց կարող եմ ասել, որ իրենք պարտավոր էին իմանալու։ Եվ պարտավոր էին մինիմալ պայմանները ստեղծելու, և այս դեպքը պետք է ահազանգ լինի, որպեսզի մնացած կարևոր հատվածներում, սահմաններում, կարևոր ուղություններում եւս մեկ անգամ ուսումնասիրեն, վերահսկեն և կարգի բերեն, որովհետև բանակի ծառայողական քննության ուրեմն հենց հիմնական նպատակը կայանում է ոչ միայն, ասենք, քրեական գործի հարուցումը, այլ արագ նման դեպքերը կանխարգելելու համար միջոցառումների ձեռնարկման։ Պարոն Աղանյան, եւ նաեւ պաշտոնանդություններ անմիջապես ուղեկցին, կարծում եք առանց սարողական քննության ինչքանով է ճիշտ միանգամից պաշտոնանդություններ նման կուտակում։ Գիտեք, նախ եւ առաջ դեպքը այնպիսին է, այնպիսի աղաղակող դեպք է, որ միանգամից ղեկավար կազմը պետք է լինեին դեպքի վայրում, որովհետև ասենք 1-2 հոգի չեն զոհվել, 15 հոգի ամբոթության պատճառով հրդեհի զոհ են դարձել։ Երկրորդը միանգամից նշանակվում է ծառայական քննություն, հանձնաժողովի ստեղծմամբ, տվյալ դեպքում ես կարծում եմ կամ նախարարի, կամ որևիցե մի փոխնախարարի գլխավորությամբ, և ծառայական քննության արդյունքում պետք է որոշումներ ընդունեն։ Միանգամից հանել, ասենք, զորամիավորման հրամանատարությանը, միանգամից գլխատել ողջ հրամանատարական կազմին, դա նման է, երբ որ պատերազմից առաջ միանգամից փոխում էին նախարար, գլխավոր շտաբի պետ, Արցախի պաշտպանության բանակի հրամանատար, և այդ կադրային արագ փոփոխություններն են, որ նաև հարված են հասցրել բանակի ղեկավարման համակարգին։ Եվ մեկ բան էլ ասեմ, որ այն իշխանավորները, որ խոսում են և անդադար ասում են երկրորդ բանակային կորպուս, այդ անվանումը տվյալ զորամիավորման գաղտնի անվանումն է, իրենք իրավունք չունեն ասել, իրենք պետք է ասեն այն զորամասում կամ այն զորամիավորումում, իրենք դա էլ չգիտեն, ես երկիրն եմ ղեկավարում։